Azerbaijan. Au ce vom să ne rucean apar, au ce vom iercutari de așvar. Togunak paernu gatak, nere mezet linen andatak, andatak. Zimonerek meg, kaj lumeng vsa, ušek na anjum. Čevo ajde liga mer, mez nove zahtun, mez nove anvar. Scăța. Acoprar! Acoprar! Că asta e gestul, vrei? Hă? Acoprar! Ale, ce am ales pahtul? Abă, asumă-ți că asta e ce e. Stere, stere. Akopyan! Ya, hangi stana alacağım anak çıka? Bu ne ya da var, benim ya? Önce bana çıksa, bana da bak yeter spor. Tut, tut, Akopyan'ı kal, boş Musa'yı kal! Voci mi te-ai părut n-au agen traspa. Băi, nu cum voci mi te-ai părut, mesaj! Supra mesaj, în care, nu voci mi te-ai părut. Părut vartă nesan, zonă mă stă ască n-ai ne cică. Ce stă n-au zic? E de hindră pe ești ce, ha? Ha, cum stă n-am arun? Ce nu cum? Ava, agen traspa, vartă n-am lăsă mă. Vartă n-am. Vaște șarii vorgam stugate zanscă. Vaște, hezi vă șorul. Da, ia. E n-am ca bană mancelinii vor cam spasă. Ha, lăsă-mă, hezi mă șorul. Vă mă rog. Păi, nu să hezi mă șorul. Hai că spot mă să mă. Să vasnu în zvigurgi. Banci în nații, să vasnu în zvigurgi. Ce vezi, za argumă, vezi vă zăguță. Gat! Azat! Azat! Bolele tăi, măi, Vartanian. Vă ce vite, vărul mă. Ce ați cățat? Ես քեզ ինչ ասեցի, Վարդանյան? Հա? Ոսկոպյան? Ինչ ա պատահել? Պատահել ասում եք ես ընգացա. Բարի նարմա կործի է։ Միացրեք նամանատարին։ Պարում գնդապետ, կապտան գինասյանն է։ Պարում գնդապետ, արտարը դեպքը տեղ ինդեցել։ Արտարը մարձվում էի։ Բազելուս տեսա միա զինվոր անգա, ճակատի մասի տղած։ Բերել է բուշկետ։ Վերդինա Թորանիսյանը վերքն է մշակում, ասեց հիմա կգա, բրուժման չկա։ Չէ, ինձ կօգնեք։ Ասեր ուզուջան։ Հիմա պետք այրան մի քանի անգամ նստացնենք, պարկացնենք։ Հակոբյան,
հիմա դու պետք է սա ուտես։ Ես ու ես ինձ։ Բա ինչի՞ չես զեկուցել, որ փախուստ կա, հա՞։ Ուզում էի զեկուցել հենց այդ պահին դուք մտա ֆարմա։ Տեսար, որ փախուստ կա, անմիջապես պետք է զեկուցեիր։ Դենց ես ծառայում։ Հետո էլ որ ասում ենք, լավ չես ծառայում, նեղանում ես։ Դու գիտես, որ նման ծառայողական սխալի համար քեզ ինչ կարելի անել, հա՞։ Քեզ կարելի է կոչում ազրկել։ Ես նույնիսկ կասեի, անհրաժեշտ է։ Որապա, կապավորին ասացով կապնվի հրամանատարի հետ։ Լսում է։ Երկրորդ բաժնի օրապա շարքային փիրում է։ Լսում է։ Բարելավաճ ենթասպա, ձեզ եմ ուզում։ Ավաճ ենթասպա Վախենյան լսում է։ Դուրս եմ։ Որտեղ, անտարում, հենց հիմա գնում եմ բուժկետ։ Թույլ տվեք զեկուցել պարոնը։ Զեկուցիր։ Անտարում դեպի հետ է ունեցել։ Կինոսյանը Հակոբյանին գտել է անտարում ուշաթափ և ճակատից վիրավոր վիճակում։ Ինչ։ Իմ ետևից, արա։ Արա, դերը։ Ոչ մի կերպ պարոն գնդապետ, ամեն ինչ նորմալ է։ Ո՞նց է զիգուրը հայտնել անտառում։ Չգիտեմ պարոն գնդապետ, վազելուց պատահական եմ տեսել։ Ո՞ր վաշտից։ Երկրորդ վաշտից պարոն գնդապետ։ Ո՞ր գասպարան գասպարան։ Վարդանյան, ես ինչ ասեմ կատարում, չեք կարում ձեր զիգուրների տիրություն արել։ Ուրի գտար դիմեն պարոն գնդապետ։ Ասա, էլի մի փախուստ ունեն, հավաք սերժանտ Մուսայելյանը չկա։ Բա ուր է Մուսայելյանը։ Չգիտեմ պարոն գնդապետ։ Ինչ հիմա պետք է փախուստ տալ, ընդհանրապես այդ երկրորդ վաշտին մի քիչ ձգած պարել։ Վարդանյան, ես անձամբ եմ ձեր ամեն մի քայլը հետևելու, անձամբ։ Դուրի գտար դիմեն, ասա զինվոր Մուսայելյանը անտառում է։ Արա, դայա, դեպի ամնա բացքում մար, դայա, ուզում է։ Իրա զինվորներից տեղեր չէ։ Եթե ինչ-որ բանի կարիք լինի, Երինա, դու կապնվեք ինձ։ Լսում եմ։ Ո՞նց է իրան զինվորը զգում, Ելենա։ Հիմա ավելի լավ է, պարոն գնդապետ, քնելը։ Լավ, թող հանգստանա, երբ որ ապաքինվի, կասես թող ներկայանա։ Լսում եմ, պարոն գնդապետ։ Լավ։ Մտեք։ Թույլ գտաք, պարոն գնդապետ։ Հան, գտաք։ Ոչ մի կեր, պարոն գնդապետ։ Բա ինչ է, միջև իմ անում, անտարում։ Խնդրում էին։ Վարդանյանը գինոսյանը անտառում է։ Ես էլ ուզում եմ անտառը մյուս կողմ գնալ մեքենայով։ Թույլ կտա՞ք։ Բայց գնա արագացու։ Լսում եմ։ Իգրոպեն մեկ զանգում զեկուցում ես, բշտիկյան։ Լսում եմ։